Սաղմոս 3 Տեր, ինչու բազմացան ինձ հալածողները, և շատերը ելան իմ դեմ։ Շատերն էին ասում իմ մասին, սա իր աստծուց փրկություն չի գտնի։ Բայց դու Տեր իմ օգնականն ես, իմ փառքը և գլուխս բարձր պահողը։ Իմ ձայնով ես տիրոջը դիմեցի և նա լսեց ինձ իր սուրբ լերան վրայից։ Ես ննջեցի ու քուն մտա, զարթնեցի և Տերն իմ ապավենն է։ Չեմ սոսկա ես նրանց բյուրավոր զորքերից, որոնք ամեն կողմից պատել ու պաշարել են ինձ։ Արի Տեր, փրկիր ինձ, Աստված իմ, քանզի կործանեցիր բոլորին, ովքեր իզուր թշնամացել էին ինձ հետ։ Դու մեղավորների ատամները կփշրես, տիրոջից է փրկությունը, քո օրհնությունը ժողովրդիդ վրա թող լինի։ Ամեն։